Հայաստանի ավելի քան 100,000 քաղաքացի մինչ մայիսի 1-ը պետք է պարտադիր հայտարարագրի իր եկամուտները։ Օնլայն հարթակը, սակայն, դեռ հասանելի չէ։ Պետական եկամուտների կոմիտեի կայքում ֆիզիկական անձանց համար առանձին բաժին կա։ Համընդհանուր հայտարարագրման պատուհանը այս պահին էլ ամբողջությամբ դատարկ է։ Տասնյակ հազարավոր քաղաքացիներ պետք է մուտք գործեն առայժմ անհասանելի հարթակ, որտեղ պետությունն արդեն լրացրած կլինի 2023 թվականի ընթացքում նրանց ստացած եկամուտները։ Եթե սխալ գտնեն կամ լրացնելու բան կունենան, կխմբագրեն ու կհաստատեն։ Համակարգը փուլային տարբերակով է ներդրվում։ Այս տարի պահանջը պետական և համայնքային ծառայողներին, խոշոր ձեռներեցներին է վերաբերում։ Հաջորդ տարի կմիանան բոլոր աշխատող քաղաքացիները։ 2026-ից համակարգը կներառի բոլոր չափահասներին։ Երբ վերջապես պատրաստ կլինի օնլայն հարթակը, տարեսկզբին խոստացան մարտին, հիմա ժամկետը փոքրինչ խմբագրում են։ Հայտագիր կարող են ներկայացնել համակարգը ներդնելուց հետո, համակարգի վեբ տարբերակը հասնելի կլինի մարտ ամսվա վերջում։ Այսինքն ավելի քան 100,000 քաղաքացի մեկ ամիս ժամանակ է ունենալու հայտարարագիրը հաստատելու համար, իսկ դա պարտադիր քայլ է։ Հակառակ դեպքում նախ կզգուշացվեն, ապա կտուգանվեն 5-ից 50,000 դրամով։ Այս օրենքն ընդունվել է դեռ 2022 թվականին։ Շատ հարկատուներ, սակայն, մինչ օրս չգիտեն, ինչ պետք է անել ու ինչպես։ Վերջնաժամկետին 49 օր է մնացել։ Մինչ այդ քաղաքացիները դեռ պետք է հասցնեն անձին ու իրականացում անցնել ID քարտով կամ բջջային օպերատորի միջոցով։ Սկզբից մինչ հաստատել կոճակն ընկած բազմակայել կոմբինացիայի հաջորդականությունը պեկտը տվարչության ներկայացուցիչ Լուսինե Այվազյանն է ներկայացնում։ ID քարտի համար ֆիզիկական աձիկ պետք է ունենա ID card, որտեղ առկա է չիպ, խնդրում եմ դա հաշվի առնել, որովհետև որոշակի ժամանակահատվածից սկսած ID card-երը տրամադրված են առանց չիպի։ Եթե այդը ունի ID card եւ ունի չիպ եւ պահպանել է այդ ID card-ի PIN եւ PUK կոդերը, տրամադրման ժամանակ ֆիզիկական անձին տրամադրվում է ծրար, որտեղ առկա են PIN եւ PUK կոդերը, միևնույն ժամանակ ID card-ով մուտք գործելու համար անձը պետք է ունենա նաեւ ID card-ը կարդացող սարք։ Ես եմ համակարգով նույնականացնելու գործընթացն է այդպեսին։ Իսկ եթե MID process-ին ենք ներկայացնում, պետք է ունենա ID card, ID card-ով պետք է մոտենա բջջային օպերատորին, իր բջջային օպերատորին կամ այլ, ինքն է նախընտրում, բջջային օպերատորի կողմից տրամադրվում է SIM card, տեղադրվում է հեռախոսի մեջ։ Փորձագետները դեռ 1.5 տարի առաջ էին զգուշացնում հնարավոր տեխնիկական խնդիրների մասին ու հորդորում ամեն ինչ լավ մշակել ու տեղեկացնել մարդկանց։ Պեկը վերջնաժամկետից 1.5 ամիս առաջ դեռ PIN և PUK կոդերի տարբերությունն է բացատրում։